Բարև ձեզ, շնորհակալություն, որ միացել եք մեր փոդքասթին, որտեղ քննարկում ենք Հայաստանում եւ Վրաստանում բարեփոխումների օրակարգերը։ Այս ծրագիրն իրականացվում է Ալիք մեդիայի եւ Բուն հիմնադրամի համատեղ ջանքերով եւ նպատակ ունի համախմբել երկու երկրների քաղաքականություն մշակողներին եւ փորձագետներին, քննարկելու եւ կիսվելու հանրային բարեփոխումներին ուղղված իրենց փորձով եւ խաղաղ դասերով։ Այսօր խոսելու ենք խոսքի եւ մամուլի ազատության մասին, եւ մեզ Թբիլիսիից միացել է Վրաստանի կապի եւ հաղորդակցման հանձնաժողովի անդամ Իվանե Մախարաձեն եւ այժմ Երևանում ինձ հետ է Հայաստանի հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամ Գոհար Մամիկոնյանը։ Շնորհակալություն մեզ միանալու եւ այս կարեւորագույն թեմայի շուրջ քննարկման ժամանակ տրամադրելու համար։ Նախքան քննարկումը սկսելը կցանկանայի նշել, որ ամեն անգամ մեր երկու երկրներին առավել մոտիկից նայելիս բացահայտում ենք, որ Հայաստանն ու Վրաստանը շատ առումներով ավելի նման են, քան մենք կարծում ենք։ Հատկապես երբ խոսքը լրատվամիջոցների մասին է։ Եվ երբ նայում ենք օրինակ Freedom House-ի հրապարակած վարկանիշներին ու զեկույցներին, տեսնում ենք, որ մեր երկու երկրները համացանցի ազատության առումով հաջողել են, քանի որ երկուսի դեպքում էլ համացանցի ազատությունն ապահովված է։ Սակայն երբ նայում ենք ազատ մեդիայի վարկանիշներին, հասկանում ենք, որ երկու երկրներն էլ հավանաբար դեռևս շատ անելիքներ ունեն։ We could be probably doing better, both our countries. So we're kind of in the middle there. So I would like to start our conversation. Այս առումով մենք այսպես ասած միջանկյալ տեղ ենք գրավում։ Կցանկանայի մեր զրույցը սկսել անդրադարձ կատարելով երկու երկրներում տիրող իրավիճակին, դրա շուրջ ձեր գնահատականին։ Արդյոք համարում եք, որ Հայաստանում եւ Վրաստանում ունենք մամուլի ազատություն, եւ որոնք են մամուլի ազատության բարելավման հիմնական արգելքները։ Խոսքը առաջինը կտրամադրեմ պարոն Մախարաձեին։ Խնդրեմ, կարող եք ներկայացնել ինչպիսի իրավիճակ է Վրաստանում։ Yes, of course. First of all, thank you for inviting us. Անշուշտ, նախ եւ առաջ շնորհակալ եմ հրավերի համար։ Միգուցե ճիշտ կլինի սկսել լրատվական դաշտի համառոտ ակնարկով նախքան մամուլի ազատության մասին խոսելը։ Անկեղծ ասած, եթե նայենք Վրաստանի լրատվական դաշտին եւ մամուլի մասին օրենսդրությանը, ես միշտ ասում եի, որ այն ամենալիբերալներից է ամբողջ Եվրոպայում։ Բայց վերջերս ասում եմ, որ այն ամենալիբերալն է։ Ինչու եմ այդպես կարծում։ Այն բանից հետո, երբ մուտք գործեցինք թվային դաշտ եւ ընդհանրապես վերացրեցինք Վրաստանում հեռուստատեսության արտոնագրումը, հեռարձակողների զգալի աճ նկատվեց։ Փաստացի Վրաստանում այլևս կա պարզ թույլտվության գրանցման կարգ, որով յուրաքանչյուր շահագրգիռ կողմ Վրաստանում կարող է դառնալ հեռարձակող մի քանի օրվա ընթացքում։ Օրինակ մեր երկրում ունենք ավելի քան 110 հեռուստաալիք, որոնք հեռարձակվում են կաբելային, արբանյակային, համացանցային հեռարձակման իրավունքով եւ այլ հարթակներով, բայց մենք այժմ ունենք նաեւ 22 հանրապետական հեռարձակման հեռուստաալիք, որոնք անվճար հեռարձակվում են բոլոր բաժանորդների եւ հեռուստադիտողների համար, մինչ դրանց թիվը օրինակ 2012 թվականի տվյալներով ընդամենը 4-ն էր։ Ինչու եմ ասում, որ այն ամենալիբերալ լրատվական դաշտերից եւ մամուլի մասին օրենսդրություններից է, քանի որ ոչ միայն հեռարձակման թույլտվություն ստանալու ընթացակարգերն են պարզ, այլև մի շարք այլ կարգեր եւ հատկապես իհարկե բովանդակության կարգը, որը հենց այդպես էլ անվանում ենք մամուլի բովանդակության կարգ։ Բանն այն է, որ Վրաստանում հիմնական խնդիրները, որոնք առնչվում են ատելության խոսքին, ատելություն պարունակող նյութին, պատերազմի քարոզչությանը, պատշաճ անաչառությանը, արդարությանը, որն էլ վերցնենք, բոլորն էլ ղեկավարվում են հեռարձակողի ինքնակարգավորման համակարգով։ Սա նշանակում է, որ Վրաստանում յուրաքանչյուր հեռարձակող ունի ներքին ինքնակարգավորման համակարգ, ինչպես նաև ներքին բողոքարկման մարմին եւ նրանց որոշումները վերջնական են, եւ դուք չեք կարող բեկանել այդ որոշումը հանձնաժողովում կամ նույնիսկ դատարանում։ Ըստ էության այդպիսին է կարգը։ Եթե խոսենք բազմակարծության մասին, ընդհանուր առմամբ, իհարկե իմ համեստ կարծիքով, Վրաստանի լրատվական դաշտում այն ապահովված է, եւ ձեզ հասանելի ցանկացած նույնիսկ միջազգային զեկույցում, լինի դա ժողովրդավարական հաստատությունների եւ մարդու իրավունքների գրասենյակի հաշվետվություն, թե տեղական ՀԿ-ների կամ նույնիսկ մեր զեկույցները, հստակ կտեսնեք, որ լրատվական դաշտը բազմազան է եւ բազմակարծությունն ապահովված է։
you would see that the landscape is diverse and Իհարկե մենք ունենք խնդիրներ, որոնցից է վերացական լրատվական դաշտում առկա բևեռացումը։ Դրա մասին խոսվում է նաև ԺՀՄԻ կամ լրագրողներ առանց սահմանի եւ այլ կազմակերպությունների զեկույցներում։ Մանրամասներն ավելի ուշ կարող ենք քննարկել, բայց ընդհանուր առմամբ լրատվական դաշտն ազատ է եւ բազմակարծիք, եւ հենց դրա մասին են վկայում տարբեր հայացքներով հեռարձակողների բազմազանությունը։ Ցավոք երկրի լրատվական դաշտում ունենք բևեռացման խնդիր։ Ընդհանուր լրատվական դաշտի մասին հակիրճ երևի այսքանը։ Եթե այլ հարցեր կան, կարող ենք մանրամասնել։ Իհարկե, շնորհակալություն։ Մենք մի փոքր ուշ կանդրադառնանք դրանց։ Այժմ տեսնենք, թե մեր հայ գործընկերն ինչ կարծիք ունի հայկական լրատվական դաշտի մասին։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Իրականում սա իմ առաջին հանդիպումն է վրացի գործընկերոջս հետ։ Սակայն նշեմ, որ մենք սերտ համագործակցում ենք վրացի գործընկերների հետ եւ վերջերս մեր հանձնաժողովի անդամներն այցելեցին Վրաստան եւ վերահաստատեցին մեր համագործակցությունը, որն ուրախալի իրադարձություն է։ Ինչպես ձեր խոսքում նշեցիք, առավել մոտիկից նայելիս երկու երկրների միջև ավելի շատ նմանություններ ենք նկատում, քան տարբերություններ։ In between two countries and we actually need to Իրականում պետք է ել ավելի մոտիկից նայել եւ հասկանալ հիմնական նմանությունները, փորձելով խուսափել աննպաստ տարբերություններից եւ շարժվել նույն ուղղությամբ։ Երբ նայում ենք Հայաստանի լրատվական դաշտին, իհարկե շատ նմանություններ ենք նկատում մեր վրացի գործընկերների եւ վրացական լրատվական դաշտի հետ։ Այժմ Հայաստանում լրատվական դաշտը շատ ավելի ազատ է, քան նախքան 2020 թվականին օրենքում կատարված փոփոխություններն էին, որը իհարկե լրատվական դաշտի լիբերալիզացումն էր։ Կցանկանայի նշել Հայաստանում վերջին զարգացումներին առնչվող մի քանի գործոն։ Which took place in 2020, and that was, of course, the liberalization of the media landscape. But I'd like to mention some things that referred to the recent developments in Armenia. Actually, due to the past 2.5 years, due to the Իրականում վերջին 2.5 տարվա ընթացքում COVID-19 համավարակով, Արցախյան պատերազմով, ինչպես նաև հետպատերազմյան քաղաքական եւ սոցիալական իրավիճակներով պայմանավորված, Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում տեղի ունեցան մի շարք էական փոփոխություններ, ինչպես ավանդական լրատվամիջոցների, այնպես էլ առցանց համացանցային լրատվամիջոցների ոլորտում։ Of course, the legal basis of the freedom of information and expression in the Republic of Armenia is the Constitution, which guarantees the freedom and independence of the mass media. The Commission as a state regulatory body has the obligation to guarantee Իհարկե Հայաստանի Հանրապետությունում տեղեկատվության եւ խոսքի ազատության իրավական հիմքը սահմանադրությունն է, որը երաշխավորում է զանգվածային լրատվամիջոցների ազատությունն ու անկախությունը։ Հանձնաժողովը որպես պետական կարգավորող մարմին պարտավոր է երաշխավորել հեռարձակվող լրատվամիջոցների անկախությունը, ազատությունը եւ բազմակարծությունը։ Իրականում շատ կարևոր է նշել, որ 2018 թվականը Թավշյա հեղափոխության համատեքստում բեկումնային տարի էր Հայաստանի հեռարձակվող լրատվամիջոցների համար։ Մամուլի իրական ազատության երաշխավորի դեր ստանձնած իշխանությունների հռչակած ժողովրդավարական սկզբունքները, լրատվամիջոցների գործունեությանը չմիջամտելու պարտավորությունը հնարավորություն ընձեռնեցին լրատվամիջոցներին ազատ իրականացնել խմբագրական քաղաքականություն,
առանց կառավարության, միջամտության եւ ուղղորդության։ Միջազգային փորձագետների, հաստատությունների, ինչպես նաեւ հայ փորձագետների գնահատումները, հանձնաժողովի անկախ ուսումնասիրությունները եւ հեռարձակողների ամենօրյա հարցումներն ու նրանց հետ շփումներն ապացուցեցին, որ իշխանությունները հիմնականում հավատարիմ են մնացել իրենց հռչակած սկզբունքներին եւ պարտավորություններին։ In 2020, Armenia improved its position by 19 points, which was 19 points compared to 2018, occupying the 61st place among Համաձայն Մամուլի ազատության համաշխարհային ինդեքսի Հայաստանը 2019-ից 2022 թվականներին 180 երկրների շարքում զբաղեցնելով 51-րդ հորիզոնականը բարելավել է դիրքերը 19 միավորով։ 2018 թվականի 61-րդ հորիզոնականի համեմատ։ Ինչը մեծ բարելավում է Հայաստանի ընդհանուր լրատվական դաշտում։ Վերջին տարիներին հանձնաժողովը հետևողականորեն պաշտպանել է կարգավորվող լրատվամիջոցների ազատ արտահայտելու իրավունքը, հանդես է եկել հայտարարություններով, միջնորդություններով եւ պարզաբանումներով, անհրաժեշտության դեպքում բազմիցս ստանձնել է միջնորդի դեր հակամարտող կողմերի միջև եւ շարունակաբար համագործակցել տեսալսողական լրատվամիջոցների խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպությունների հետ։ At the same time, within the framework of its powers, the commission Միևնույն ժամանակ հանձնաժողովն իր լիազորությունների շրջանակներում շարունակաբար եւ սկզբունքորեն քայլեր է ձեռնարկում խոսքի ազատության չարաշահումների դեմ եւ անհրաժեշտության դեպքում վարչական տույժեր է սահմանում այն հեռարձակողների նկատմամբ, որոնք խախտել են խոսքի ազատությունը, կիրառել են ատելության խոսք եւ այլն։ Freedom of expression and hate speech, etc. Thank you very much. Շատ շնորհակալ եմ։ Եվ անմիջապես ուզում եմ հաջորդ հարցը տալ, քանի որ թղթի վրա ամեն ինչ միշտ անթերի է թվում, չէ՞։ Սակայն քաղաքացիների լրատվամիջոցներից օգտվողների շրջանում հարցումների արդյունքում որոշ խնդիրներ կարող են ի հայտ գալ։ Վրաստանի մասին հստակ չեմ կարող ասել, բայց Հայաստանում արդեն մի քանի տարի է, ինչ տեսնում ենք անկախ եւ միջազգային կազմակերպությունների իրականացրած սոցիոլոգիական հարցումների արդյունքները, մասնավորապես խոսքս միջազգային հանրապետական ինստիտուտի հարցման մասին է։ Եվ վերջերս միգուցե միշտ է այդպես եղել, բայց վերջին շրջանում հատկապես տեսնում ենք լրատվամիջոցների նկատմամբ ճնշող անվստահություն։ Եվ թեև ասում ենք, որ այն ազատ է, բոլորը կարող են ազատ արտահայտվել, իշխանությունը չի միջամտում, չի հարկադրում գրաքննություն լրատվամիջոցների նկատմամբ։ Սակայն փաստ է, որ բնակչությունն այդքան էլ համոզված չէ դրանում։ Ինչ կարծիք ունեք այս մասին։ Եկեք նորից խոսքը տանք վրացի գործընկերոջը։ Ձեր երկրում եւս նկատում եք նման հանրային գնահատական։ Կամ միգուցե հասարակությունը կարծում է, որ մամուլն ազատ է եւ նրանք լեովին վստահում են լրատվամիջոցներին։ Կամ գուցե որոշ վերապահումներով։ Եկեք պարզապես խոսենք գործընթացի այս ասպեկտների մասին, մասնավորապես ինչպես է այն դրսևորվում իրական կյանքում, ընդհանուր առմամբ թղթի վրա ամեն ինչ անթերի է թվում, սակայն ինչպես է այն աշխատում իրական կյանքում։ Like what's on paper is very good, but how does it translate into real life? Of course, that's a good question, and of course on Իհարկե, շատ լավ հարց է։ Միանշանակ թղթի վրա ամեն ինչ անթերի է թվում։ Սակայն հարցն այն է, թե ինչպես է այն աշխատում իրականում։ Եվ հասկանալու համար ինչպես է այն իրականում աշխատում Վրաստանում, նկատի ունեմ ինչպես է ԶԼՄ-ների մասին օրենսդրությունը գործում, խոշոր հեռարձակողներից մեկի աղմկալի դեպքի հետ կապված օրինակը բերեմ, որն իրեն անվանում էր ընդդիմադիր, սակայն դատարանի որոշումից հետո այն վերադարձվեց նախկին սեփականատերերին եւ լրագրողները մի քանի լրագրող ի նշան բողոքի լքեցին ալիքները։ Եվ նրանց նոր ալիքների գրանցման թույլտվություն տվեցին նախնական հայտ ներկայացնելուց հետո մի քանի օրվա ընթացքում։ Եվ այժմ այս ալիքները հանրապետական հեռարձակման հեռուստաալիք են, որոնք իրենց անվանում են ընդդիմադիր։ Անկեղծ ասած, ես չեմ սիրում ալիքները պիտակավորել որպես կառավարամետ կամ ընդդիմադիր,
Սակայն բանն այն է, որ հենց իրենք են իրենց պիտակավորել որպես Վրաստանի ամենամեծ ընդդիմադիր ալիք։ Եվ այժմ աշխատում են առանց որևէ խոչընդոտի։ Խոսելով հեռուստադիտողների շրջանում վստահության մասին, ես հիմա փաստեր չունեմ, բայց իհարկե հետևում ենք տարբեր կազմակերպությունների կողմից իրականացրած սոցիոլոգիական հարցումներին։ Եվ կա անվստահություն եւ կարծում եմ չկա լիակատար վստահություն երկրում որևէ կառույցի նկատմամբ։ Կարծում եմ նման անվստահության հիմքում այն է, ինչ հեռուստադիտողները տեսնում են տարբեր ծրագրերում։ Նախընտրական շրջանում մենք զեկույցներ ենք հրապարակում եւ բևեռացման մասին նշեցի, սա հենց այդ դեպքերից է։ Եվ մենք իրականացնում ենք լրատվամիջոցների մշտադիտարկում, ավելի ճշգրիտ բովանդակության մշտադիտարկում պատշաճ անաչառության եւ արդարության, հավասարակշռության, մանիպուլյացիայի, ատելության, խոսքի եւ նման խնդիրների վերաբերյալ։ Եվ Վրաստանի 2020 եւ 2021 թվականների տեղական ընտրությունների եւ խորհրդարանական ընտրությունների ժամանակ ԺՀՄԻԳ-ի հանձնարարականի համաձայն իրականացված մշտադիտարկման արդյունքում, իհարկե բացի բևեռացման խնդրից, որը շարունակում է մնալ խոշորագույն խնդիրներից մեկը Վրաստանում, տեսանք նաեւ մանիպուլյացիայի, ատելության, խոսքի, լրագրողական չափանիշների խախտման դեպքեր, կապված անաչառության եւ արդարության հետ։ Եվ անշուշտ, երբ հեռուստադիտողները նայում են դրանք, ձևավորվում է, չեմ ուզում ասել մեծ անվստահություն, սակայն իհարկե ձևավորվում է անվստահություն։ Եվ դրանից զատ բնակչության գործոն էլ կա, երբ մի մասը նախընտրում է այս կամ այն ալիքը, իսկ մյուսները մեկ այլ ալիք, եւ սա իհարկե ձևավորում է անվստահություն վրացի հեռուստադիտողների շրջանում։ Կարծում եմ, որ այս խնդիրների հնարավոր լուծումներից մեկը մեդիագրագիտության խթանումն է երկրում, քաղաքացիներին եւ հեռուստադիտողին հնարավորություն ընձեռելը հասկանալու, թե ինչ են դիտում, զինել գործիքներով տարբեր հաղորդումներ քննադատաբար վերլուծելու համար։ Եվ եթե ժամանակը ների, կարող ենք ավելի մանրամասն խոսել մեդիագրագիտության մասին, եւ ինչ ենք մենք անում այդ ուղղությամբ, քանի որ հատկապես Վրաստանի իշխանությունը եւ մենք ենք պատասխանատու մեր երկրում մեդիագրագիտության զարգացման համար։ Կարծում եմ, որ կան շատ հետաքրքիր նախագծեր, որոնք իրականացնում ենք։ Եվ մեդիագրագիտությունն ըստ իս ամենահետաքրքիր եւ արդյունավետ գործիքներից է, որը պետք է գործարկել։ What the Georgia is doing there, and especially the regulatory authority, because we are responsible for the development of the media literacy in our country. Սակայն անշուշտ հավատացած ենք, որ պետական մարմինները եւս պետք է լծակներ ունենան բովանդակության կարգավորման եւ հատկապես ատելության, խոսքի, պատերազմի քարոզչության կամ ապատեղեկատվության վերահսկման տեսանկյունից։ Ցավոք, ինչպես արդեն նշեցի, այս բոլոր հարցերը թողնված են ինքնակարգավորմանը, ինչն էականորեն տարբերվում է եվրոպական օրենսդրությունից։ Քանի որ նման կարգավորումը չի համապատասխանում ավանդական լրատվամիջոցների ծառայությունների վերաբերյալ կարգին եւ եվրոպական լավագույն փորձին։ Շնորհակալություն։ Մենք խոսելու ենք հետագա բարեփոխումների մասին եւ ձեր առաջարկներից շատերն արդեն իսկ ուշագրավ են, մասնավորապես մեդիագրագիտության հետ կապված։ Մենք առիթ կունենանք խոսել այդ մասին։ Այժմ խոսքս ուղղեմ ձեզ։ Ինչպիսին է ձեր գնահատականը։ Ինչպես են հեռուստադիտողները վերաբերվում լրատվամիջոցներին եւ ինչու նրանք չեն վստահում ազատ մամուլին։ Իմ վրացի գործընկերն այս հարցի կարևորագույն կողմերին անդրադարձավ։ Անշուշտ այս բոլոր հեռանկարները հասարակության շրջանում պետք է իրագործելի դարձնել եւ հասկանալ այս հարցի տարբեր կողմերը։ Նախ եւ առաջ կան ավանդական լրատվամիջոցներ ու հեռարձակողներ եւ համացանցային լրատվամիջոցներ,
որոնք շատ հաճախ դուրս են վերահսկողությունից, եւ մեր երկրում չկա հստակ կանոնակարգ կամ օրենսդրություն, եւ կարծում եմ նույն իրավիճակը նաեւ Վրաստանում է։ Եվ այդ կարգավորումների բացակայությունը, որի պատճառով չենք կարող հետևել եւ հասկանալ, թե ինչ է կատարվում համացանցային լրատվամիջոցներում, տեղեկատվական հոսքերը, բազմաթիվ աղբյուրները, որոնցից բնակչությունը տեղեկատվություն է ստանում, ապա տեղեկատվության շրջանակը եւ մեդիա գրագիտության պակասը հանգեցնում են այն իրավիճակին, որի ականատեսն ենք այսօր մեր երկրում։ Միանշանակ է, որ կարգավորումների բացակայությունը հնարավորություն չի տալիս տեսնել ամբողջական պատկերը։ Absence of the regulations doesn't allow us to see the whole picture. And however, when we talk about the overall positive assessment of in our case of the commission, looking at the landscape of the media of freedoms in Armenia doesn't mean that Այնուամենայնիվ, երբ խոսում ենք Հայաստանի լրատվական դաշտի ազատությունների վերաբերյալ հանձնաժողովի ընդհանուր դրական գնահատականի մասին, հասկանում ենք, որ այն լիովին ազատ կամ անկախ չի կարող լինել քաղաքական եւ այլ ազդեցությունից։ Եվ ոլորտի վրա բացասաբար են ազդում մի շարք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ գործոններ, այդ թվում տեսալսողական մեդիա ծառայություններ մատուցողների իրական սեփականատերերին եւ հիմնադիրներին բացահայտելու իրավական մեխանիզմների բացակայությունը։ Եվ ինչպես գործընկերս նշեց, մենք կարող ենք տեսնել, որ համացանցային լրատվամիջոցների շարքում կան ընդդիմադիր լրատվամիջոցներ կամ կշիռ ունեցող օգտատերեր, որոնք բազմաբնույթ տեղեկատվություն են տրամադրում եւ ազդում բնակչության կարծիքի վրա։ Uneven and unequal competition between regulatory Այս դեպքում թե կարգավորվող հեռարձակողների եւ թե համացանցային ԶԼՄ-ների մատակարարների միջև անհավասար մրցակցություն կա, որը տեսանելի է եւ իրականում կարող եք ակնկալել, որ այս ինքնակարգավորումն աշխատի եւ ձգտում ենք, որ դա կաշխատի հեռարձակողների համար, որոնց դեպքում կան որոշակի վերահսկողություն եւ իրավական կարգավորումներ, որոնք առկա չեն համացանցային ԶԼՄ-ների մատակարարների դեպքում։ Have kind of control and legal regulations, which is not in case of internet providers. And even if we look at the European regulations, actually they expect that the independent different states would develop their own regulation on the internet for those who provide video, audiovisual content and Իրականում, եթե նայենք եվրոպական կարգավորումներին, դրանք եւս ակնկալում են, որ տարբեր անկախ պետություններ մշակեն իրենց սեփական կարգավորումները այնպիսի համացանցային լրատվամիջոցների վերաբերյալ, որոնք ապահովում են բնակչությանն ու երկրին հասանելի տեսալսողական բովանդակություն, կապված ատելության խոսքի, պատերազմի քարոզչության եւ նմանատիպ այլ բովանդակության հետ, որն այսօր տեսնում ենք ամբողջ աշխարհում եւ նաեւ մեր երկրներում։ This mistrust to the public bodies and to the state regulatory body and the expectations. Այս դեպքում իհարկե հանրային եւ պետական կարգավորող մարմնի նկատմամբ ամուսնահությունը եւ կարգավորման վերաբերյալ ակնկալիքները շատ մեծ են, քանի որ այս առնչությամբ բազմաթիվ բողոքներ ենք ստանում եւ բնակչությունն ակնկալում է, որ մենք ինչ-որ չափով վերահսկողություն ապահովենք եւ նվազեցնենք տարաբնույթ բովանդակության հրապարակումը կամ նույնիսկ հեռարձակվող հեռուստատեսության հաղորդումները։ Programs from the broadcasting TVs and etc. Բայց դա հանձնաժողովի պարտականությունը չէ, ոչ Հայաստանում, ոչ էլ Վրաստանում։ That is not our job, but in case of Դա մեր պարտականությունը չէ, սակայն լիբերալիզացման եւ տարբեր կարգավորումների պարագայում դա պայմանավորվում է հեռարձակվող ընկերությունների եւ մատակարարների ինքնակարգավորմամբ եւ պարտավորություններով։ So it means that it is not Ինչ նշանակում է, որ խոսքը ոչ միայն կառավարության կամ կարգավորող մարմնի կանոնակարգերի մասին է,
այլև իրենց լսարանի նկատմամբ հեռարձակողների ինքնակարգավորման եւ պարտականությունների։ Obligations and responsibilities that the provider should have towards their Քանի որ ժողովրդավարական ազատություններն ու խոսքի եւ մամուլի ազատությունը չի ենթադրում միայն իրավունք, այլ նաեւ պարտականություններ։ Եվ այս առումով ինքնակարգավորումը լավագույն միջոցն է, որը հնարավոր է իրականացնել ըստ լրատվամիջոցների եւ զարգացնել հանրության աջակցությունն ու վստահությունը պարբերաբար տրամադրվող տեղեկատվության նկատմամբ։ Means that they could implement according to the media and develop the support that the population should and could have towards the information that they get regularly. Yeah, well, very Դե իրականում հասկանալի է։ to be fair. Բայց նաև անկեղծ լինենք, քանի որ այստեղ են մեր այսպես ասած փորձագիտական խումբը, երկու երկրների հանձնաժողովների պաշտոնական ներկայացուցիչները։ Of both countries, official representatives, and of course Եվ իհարկե երբ խոսում ենք բևեռացման մասին, որը ինչպես Հայաստանում, այնպես էլ Վրաստանում ազդում է լրատվական դաշտի վրա, influencing the media landscape. եւ լինելով ժողովրդավար պետություններ, դա ակնկալելի է։ Democratic countries and it is all expected. Սակայն երբ խոսում ենք ընդդիմադիր լրատվամիջոցների մասին, որոնք այսպես կոչված վատ տղաներն են, իհարկե սրա մասին կարող ենք բանավիճել, սակայն հավասարապես նաև ընդդիմությունից անդադ մեկնաբանություններ ենք լսում, որ From the opposition we constantly hear comments that կառավարամետ կշիռ ունեցողները գրեթե նույն կերպ են օգտագործում նույն հարթակները։ use the same platforms in almost the same way. I think in both countries. Կարծում եմ արդարացի կլինի ասել, որ երկու երկրներում էլ այս հավասարման, այսինքն քաղաքական սպեկտրի տարբեր կողմերը շարունակ միմյանց մեղադրելու են։ They would always blame each other. And because the internet is free and like you said, many more Եվ քանի որ համացանցն ազատ է, եւ ինչպես դուք նշեցիք, շատ լրատվամիջոցներ չկարգավորված են, միշտ բանավեճի առիթ է ստեղծվում։ Եվ նույնիսկ կարգավորված հեռարձակողների դեպքում տեսնում ենք մեր հանրության կարծիքը։ Մարդիկ երբեմն ասում են, այ այս ալիքը պաշտպանում է այս քաղաքական հայացքները, իսկ մյուսը այս քաղաքական հայացքները։ Այս կերպ հեռուստադիտողները կարծես արդեն գիտեն ինչ տեղեկատվություն ակնկալել այս կամ այն ալիքից եւ հետեւաբար հավասարակշռված տեղեկատվության բացակայությունն է հավանաբար ստեղծում հանրության շրջանում անվստահություն։ Lack of kind of balanced information is probably what is causing this mistrust in general amongst the public. So what Այժմ այն ինչի մասին կցանկանամ խոսել, ֆինանսական կայունությունն է, քանի որ կարծում եմ, որ այս ամենը հանգեցնում է նրան, թե ինչպես է լրատվամիջոցն իրեն ապահովում եւ թե ինչպես կարող ենք ունենալ իսկապես ազատ լրատվական դաշտ։ really independent media. Ինչ քայլեր է ձեռնարկում կառավարությունը կամ ձեր հանձնաժողովները, որպեսզի լրատվամիջոցները ունենան եկամտի բավարար աղբյուրներ, որոնք անկախ են քաղաքական կապիտալից։ Քանի որ երբ լրատվամիջոցներին առաջ մղողը քաղաքական կապիտալն է, այն իհարկե լինելու է կողմնակալ, ծայրահեղ քաղաքականացված եւ ծառայելու է կամ կառավարության, կամ ընդդիմության շահերին։ Արդյոք քայլեր են արվում քաղաքական կապիտալից լրատվամիջոցների անկախությունը երաշխավորելու նպատակով։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ եւ առաջ ըստիս այստեղ շատ կարեւոր է հեռարձակողների սեփականության թափանցիկության ապահովումը։ Բայց դա միայն մի քայլ է, քանի որ ինչպես գիտեք, պետք է ապահովված լինի նաեւ ֆինանսական աղբյուրների թափանցիկությունը։ Վրաստանում 2012 եւ հետո 2013 թվականներին մենք ներդրեցինք սեփականության թափանցիկությունը։ Այս կերպ արգելեցինք սեփականության իրավունքը օֆշորներում, այնպես որ անհրաժեշտ էր դիմել լրատվամիջոցների հետևում կանգնած վերջին փաստացի անձին։ Սակայն իհարկե դա եւս խորամանկությունների տեղիք տվեց։ Այդ իսկ պատճառով 2013 թվականին առաջ քաշեցինք նաեւ ֆինանսական թափանցիկության խնդիրները։ Ցավոք սրտի այն ժամանակ որոշ հեռարձակողներ բողոքարկեցին որոշումը դատարանում եւ թույլ տվեք շատ չխորանալ, քանի որ դեպքի առնչությամբ դատական վարույթը տևեց մոտ 8 տարի։ Բարեբախտաբար 2021 թվականին Գերագույն դատարանը մերժեց հեռարձակողների հայցը։
Իսկ 2022 թվականի հունիսից ի վեր հեռարձակողներին տրամադրվող ֆինանսական աղբյուրների մասին ոչ տեղեկատվությունը, այդ թվում գովազդի, գրաքննության, ապրանքների տեղադրման, ցանկացած տեսակի ներդրման, բարեգործության մասին տեղեկատվությունը հրապարակվում է մեր կայքէջում, որը հասանելի է բոլորին, եւ յուրաքանչյուր ոք կարող է հետևել, թե ինչ գումար է տրամադրվում հեռարձակողին։ Լրատվամիջոցների ֆինանսական համակարգը կարևորագույն խնդիր է։ Իհարկե գիտակցում ենք ավանդական լրատվամիջոցների կարևորությունը, սակայն նաև հասկանում ենք վերջին տասնամյակում առցանց լրատվամիջոցների անցնելու միտումը։ Դրանց պատկերը նույնն է, ինչ Հայաստանում, քանի որ չկա որևէ կարգավորում։ Սակայն կարևորելով նաև խրախուսանքը, կարող եմ նշել վերջին տարում հեռարձակողին ուղղված խրախուսման դեպք։ Երբ տեսանք, որ անցյալ տարի Վրաստանում ռադիոհեռարձակման ոլորտում հսկայական ֆինանսական խնդիրներ կային, երկրի բոլոր ռադիոհեռարձակողների եւ Վրաստանի կառավարության եւ խորհրդարանի հետ համագործակցության արդյունքում որոշ փոփոխություններ կատարեցինք հեռարձակման մասին օրենքում եւ առանց որևէ վճարի ռադիոհեռարձակողների արտոնագրերի ժամկետները երկարաձգեցինք հավելյալ 5 տարով, ինչ նրանց համար մեծ օգնություն էր։ Նրանք նաև վարկերի հետ կապված խնդիրներ ունեին եւ կառավարությունն այդ խնդիրները լուծեց, որը խոշորագույն խնդիր էր հատկապես ռադիոհեռարձակողների համար, այլ ոչ թե հեռուստատեսային հեռարձակողների, քանի որ նրանց տրամադրվող ֆինանսական աջակցությունը կտրուկ նվազել էր։ Radio broadcasting, not the TV television broadcasting. As we now also have a draft. Ինչպես արդեն նշեցի, մենք ունենք նաև նախագիծ, քանի որ անհրաժեշտություն կա տեսալսողական լրատվական ծառայության մասին կարգը ներդնելու Վրաստանի օրենսդրության մեջ, եւ մենք նաև ներդնում ենք հեռուստատեսությամբ եւ ռադիոյով հեռարձակվող գովազդի ավելի ճկուն համակարգ, ավելի քիչ սահմանափակումներով, որոնք նախկինում անհրաժեշտ էին հեռարձակողին գովազդի միջոցով ավելի շատ եկամուտ ստանալու համար։ Սակայն ըստիս ամենակարևոր հարցերից մեկը շարունակում է մնալ սեփականության թափանցիկության խնդիրը ֆինանսական աղբյուրների թափանցիկության հետ մեկտեղ, քանի որ այս կերպ հնարավոր է հասկանալ, թե ինչ գործունեություն են ծավալում հեռարձակողները, ինչպես են նրանք եկամուտ ստանում, եւ սա շատ կարևոր է ոչ միայն Վրաստանի եւ Հայաստանի, այլև մեր եվրոպացի գործընկերների շրջանում։ Հենց այդ պատճառով էլ նրանք այս հարցին շատ լրջորեն են մոտենում եւ Եվրոպայի խորհրդի առաջարկությամբ եւ ազգային օրենսդրության շրջանակներում փորձում են լուծում տալ խնդրին։ Thank you, yeah. Շնորհակալություն։ Դուք մի շատ կարևոր թեմա շոշափեցիք, որը կարծում եմ այժմ ավելի քան երբևէ արդիական է հայկական լրատվական դաշտի համար։ Երբ խոսում եք գովազդի սահմանափակումների մասին, իհարկե չգիտեմ Վրաստանում ինչպիսի պատկեր է, բայց ենթադրում եմ, որ խոսքը բարոյական երկընտրանքի մասին է։ Նկատի ունեմ ինչ եք թույլ տալիս գովազդել եւ ինչը ոչ։ Եվ այս դեպքում արդյոք խոսում եք օրինակ ալկոհոլի, ծխախոտի, խաղատների եւ նման այլ բաների մասին, որոնք արգելված են գովազդել, թե այլ բան նկատի ունեք։ Ոչ, դրանք անպատճառ պետք է արգելվեն։ Հավանաբար գիտեք, որ համաձայն վերջին տարում կատարված փոփոխությունների, ծխախոտի, ոգելից խմիչքների կամ նույնիսկ մոլեխաղերի գովազդը այն ոլորտներն են, որոնք արգելված են բոլոր եվրոպական երկրներում։ Եվ այս արգելքը ներդաշնակեցված է նաև Եվրամիության շրջանակներին, եւ եթե մենք ցանկանում ենք լինել Եվրամիության մաս, անհրաժեշտ է ներդնել նույն կանոնները։ Իսկ ծխախոտի, ալկոհոլի եւ մոլեխաղերի արգելքը Վրաստանում գործում է արդեն տարիներ շարունակ։
Իսկ այն սահմանափակումները, որոնք նշեցի, հիմնականում կապված են բաշխման հետ, ինչպիսին են ժամանակային սահմանափակումները, հեռարձակման ժամերի քանակը կամ ապրանքի տեղադրման սահմանման հետ կապված սահմանափակումները։ Նման հարցերը բարեփոխման փուլում են, եւ արդյունքում հեռարձակողն ավելի շատ հեռարձակման ժամանակ կունենա եւ կարողանա գովազդի համար հատկացված ժամանակը տնօրինել ըստ իր հայեցողության, կամ ավելի մեծ հնարավորություն կունենա հարմարվելու դիտումների թեժ ժամերին կամ նույնիսկ դրանից դուրս։ Եվ սա վերաբերում է նաև տեսալսողական մեդիածառայության կարգերին։ Սա այն է, ինչ արեցին մեր գործընկերները Եվրոպայում, երբ հասկացան, որ միգուցե այդ սահմանափակումները բավականին խիստ էին իրենց համար, փոխեցին դրանք։ Եվ հետևելով նրանց օրինակին, մենք էլ ենք փոփոխություններ անում։ Պարզ է, շնորհակալություն։ Այլ կերպ ասած, մենք գովազդի գործընթացը դյուրացնում ենք գովազդից գումար ստանալու համար։ Այո, բայց սա իհարկե չի նշանակում, որ մենք պետք է թույլ տանք ծխախոտի գովազդը։ Կարծում եմ, պետք է մտածենք նաև անչափահասների իրավունքների պաշտպանության մասին, որն ամենակարևորն է։ Իհարկե, իրավացի եք, դա հենց այն է, ինչ մենք արել ենք Հայաստանում, եւ նորից խոսքը ուղղում ձեզ, Գոհար։ Խնդրում եմ ներկայացրեք, թե ինչ իրավիճակում են լրատվամիջոցները այս փոփոխությունների, հատկապես խաղատների գովազդի արգելքի լույսի ներքո, եւ ավելի վաղ ալկոհոլի եւ ծխախոտի գովազդների արգելքի պատճառով հնարավոր եկամտի աղբյուրներից զրկվելուց հետո։ Ինչ ենք մենք անում կամ ինչ կարող ենք անել, համոզվելու, որ լրատվամիջոցներն ավելի ու ավելի մեծ կախվածության մեջ չեն լինի քաղաքական կապիտալից։ The financial independence is very important issue that you touch. Ֆինանսական անկախությունը շատ կարևոր խնդիր է։ Եվ ինչպես գործընկերս արդեն նշեց, Վրաստանում բոլոր կանոնակարգերը գործարկվում են։ Իրականում կարող եմ ասել, որ նույն գործընթացն են կիրառել նաև Հայաստանի կարգավորող մարմինները։ Has gone through and it is that the decline in advertising according to different regulations plays very important role on independence of the Ըստ էության այս կարգավորումներով պայմանավորված գովազդի անկումը կարևոր դեր է խաղում լրատվամիջոցների անկախության գործում։ Մենք մշակում ենք մի շատ հետաքրքիր մոտեցում, որը դեռևս քննարկում ենք կառավարության հետ եւ հուսով ենք, որ մոտ ժամանակներում կունենանք գործող տարբեր կարգավորումներ բովանդակության մշակման հետ կապված, որը կարող է իրականացվել օրինակ կառավարության պատվերով, քանի որ գիտենք եւ կարող եմ կրկին խոսել այս բոլոր սահմանափակումների, գովազդի անկման եւ սեփականության թափանցիկության բացակայության եւ այլ խնդիրների մասին։ I can again talk about all these restrictions and decline in advertising and ownership and lack of transparency, etc. But we understand all these issues and we understand that media providers. Բայց այդ ամենը հասկանալով գիտակցում ենք նաև, որ լրատվամիջոցներն այլ ընտրանքներ են փնտրելու եւ շատ հաճախ նրանք կարող են անդրադառնալ քաղաքական օրակարգին եւ այլ բազմազան թեմաների եւ ոլորտում իրենց գոյությունը պահպանելու համար ֆինանսական կայունության ապահովման այլ ընտրանքներ փնտրել։ In order to function, we think that maybe government could provide financial support for the content development and provide content, provide for financial. Կարծում ենք, որ այս կերպ գուցե կառավարությունը ֆինանսական աջակցություն ցուցաբերի բովանդակության մշակման համար եւ ֆինանսական հնարավորություններ ընձեռի։ Ոչ միայն հանրային հեռարձակողներին, մասնավորապես հեռուստատեսություններին, որոնք կախված են պետական ֆինանսավորումից, այլև մասնավոր ընկերություններին, մասնավոր լրատվամիջոցներին։ Այս մոտեցումը դեռևս քննարկման փուլում է, սակայն լիահույս ենք, որ միգուցե կառավարությունը իր կանոնակարգերում կներդնի մասնավոր լրատվամիջոցների համար այս այլընտրանքային հնարավորությունը մշակելու որակյալ բովանդակություն։
եւ ֆինանսավորվելու, այսպես ասած, հանրային ծառայության դիմաց։ Սա կարող է գործող տարբեր կանոնակարգերի համար դրական հավելում լինել։ Չեմ ուզում կրկնել գործող բոլոր կանոնակարգերի մասին գործընկերոջս խոսքը, այլ որպես այլընտրանք ներկայացրեցի այս գաղափարը, որը գուցե կարող է օժանդակ մոտեցում հանդիսանալ մասնավոր մատակարարների համար, սակայն իհարկե նրանց կարող ենք նաև ներգրավել բիզնես գործունեությունում։ Տարբեր բովանդակության մշակման հարցում ազատություն ձեռք բերելու եւ իրենց գործունեության համար եկամուտ ստեղծելու նպատակով, ապահովելով իրենց գոյությունը որպես բովանդակության անկախ մատակարարներ։ Maybe media providers could be involved in kind of being free in creating different content and to generate income for their activities, kind of being able to support themselves for. Գուցե նման մոտեցումների շնորհիվ հնարավոր լինի ձևավորել ավելի ազատ լրատվական դաշտ մեր երկրում եւ բազմաբնույթ բովանդակության միջև տարբերությունների նվազեցման շնորհիվ հնարավոր լինի նվազեցնել բազմակարծությունը, որը ստեղծում են զանգվածային լրատվամիջոցների մատակարարները լրատվական դաշտում։ Landscape in our country and decline or somehow decrease the differences. Սակայն ինչպես նշեցի, մենք բաց ենք քննարկումների համար եւ շատ հաճախ այդ հարցերը քննարկում ենք ոչ միայն պետական մարմինների, մասնավորապես կառավարության, այլև այդ օրակարգով հետաքրքրվող հեռարձակողների եւ հասարակական կազմակերպությունների հետ։ We are kind of again open for the discussions and very often we discuss these issues with not only the public bodies, the government particularly, but also the broadcasters and non-governmental organizations that are there for discussing this. Սա է հիմնականում այն մոտեցումը, որն այս պահին կարող ենք առաջարկել որպես մատակարարներին ֆինանսական աջակցության համար այլընտրանք։ We can provide as an alternative for the financial support to the providers. Thank you. So yeah, of course. Շնորհակալություն։ Անշուշտ քաղաքացիական հասարակության հետ համագործակցությունն ու շփումը նույնպես շատ կարևոր է այս առումով։ Քանի որ նրանք եւս կարող են օգտակար առաջարկներ ունենալ։ Հուսով եմ կհամագործակցեք նրանց հետ քաղաքականության մշակման եւ իրականացման մասով։ Միգուցե նրանք կարողանան օգնել գնահատել ռիսկերը եւ ճիշտ ուղղություն ցույց տան։ Եվ այս պարագայում մեզ համար շատ կարևոր է ընդգծել կառավարության պատրաստակամությունը քննարկելու մատակարարների այլընտրանքներն ու հնարավորությունները։ Շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ մասնակցության համար։ Սիրով սպասում ենք ձեզ Հայաստանում։ Շնորհակալություն եւ այո, հուսանք համագործակցությունը հաջող եւ շարունակական կլինի։ Հաջողություն եմ մաղթում այս ոլորտում հետագա բարեփոխումների գործում եւ կրկին շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Thank you.